Mr. Line, Hum of Jur, Pat McCann, Ahpuritz. Շնորհակալություն, գործընկերս Հայկ Մամիջոյանը բավականին դետալային ներկայացրեց այս նախաձեռնության իրավական և քաղաքական մոտեցումները. Հայաստան խմբակցության մեր գործընկերները ևս ամենատարբեր ուղղությունների դիտանկյուններից քննարկեցին և հիմնավորեցին Արցախի հարցով հանձնաժողով ստեղծելու նպատակահարմարությունը։ Փորձեմ մի փոքր այլ տեսանկյունից թեմային անդրադառնալ։ Միանգամից ասեմ, որ քաղաքական ընդգծված բաղադրիչ ունենալուց բացի այս հանձնաժողովի ստեղծումը ունի նաև կարևոր հոգեբանական նշանակություն։ Առաստարակ ես կարծում եմ, որ նպատակահարմար կլիներ անկախ այս դահլիճում ծավալված քննարկումներից ուղղակի երեք խմբակցությունների միջև հասնել կոնսենսուսի, որովհետև նպատակը ոչ թե մեծամասնություն ունենալն է այս հանձնաժողովի ընդունման հարցում, այլ առավել նպատակահարմար կլիներ, որպեսզի ունենայինք ամբողջովին կոնսենսուսային լուծում։ Գիտեք, երբ որ շատ ժամանակ մենք խոսում ենք Արցախի խնդիրների մասին կամ Արցախի անվտանգության մասին, որոշ խմբերում տպավորություն կա, որ դա վերաբերում է զուտ արցախցիներին։ Իրականում Արցախի հետ կապված ցանկացած հարց, որ տեսանկյունից էլ դիտարկելու լինենք, իրականում ամբողջովին վերաբերում է նաև Հայաստանին։ Այսօր առանց շափազանցնելու պետք է ասեմ, որ Արցախում այսօր որոշում է նաև Հայաստանի Հանրապետության ապագան։ Գիտեք, մենք այս հանձնաժողովի ստեղծումը կամ Արցախին ուղված մեր առաջարկությունները, որոնք նաև հետագայում կլինեն, չենք ներկայացնում զուտ այն բանի համար, որ այնտեղ ապրում են մեր հայրենակիցները, այնտեղ ապրում են մեր հայրենակիցները։ Իրականում մենք գտնվում ենք անվտանգային առումով մեկ համակարգում, և այդ համակարգի խոցելության հետ կապված ցանկացած սպառնալիք ոչ միայն սպառնալիք է Արցախի համար, այլ նաև սպառնալիք է Հայաստանի համար։ Միջալոց այս պատերազմական գործողություններից հետո ստեղծված նոր իրողությունները նաև ևս մեկ անգամ հաստատեցին, ցավոք այդ ձևով նաև հաստատեցին, թե ինչպիսի անվտանգային սպառնալիքներ և ոչ միայն բերում Արցախի հետ կապված ցանկացած խոցելիություն։ Այսօր էլ Հայաստանի սահմանների շուրջ ստեղծված այս իրավիճակը ուղիղ բխում է նոր իրողություններով պայմանավորված զարգացումներից, որովհետև եթե նայում ենք մեր գլխավոր ճգնաժամային ուղղությունը, օրինակ Սոտքի խոզնավարի հատվածում, որտեղ մենք արդեն այս վերջին 4 օրերի ընթացքում հնարավորություն ունեցել ենք խոսելու եղած խնդիրների մասին, սրանք ստեղծվեցին այն ժամանակ, երբ հրադադարի համապատասխան փաստաթղթով, եռակողմ փաստաթղթով Ադրբեջանին հանձնվեցին Քարվաճարի շրջանը ու Արցախի վարչատարածքային առումով Շահումյանի շրջանը Քարվաճար կենտրոնով Ագնան, Քաշաթաղը, որովհետև այդ հատվածները այն հատվածներն են, որոնք ժամանակին սահմանային որևէ խնդիր չեն ունեցել, որովհետև Հայաստանը այդ հատվածի սահմանակից էր Արցախին, և փաստորեն այդ տարածքների նոյեմբերի 9-ի փաստաթղթով հանձնելուց հետո փաստորեն ունեցանք բավականին մեծ խնդիրներ։ Այսօր ես կարծում եմ, որ այս հանձնաժողովի ստեղծմամբ մենք Արցախի ուղղությամբ իրականացվող աշխատանքները առավել համակարգված ինստիտուցիոնալ ռեսերի վրա դնելու անհրաժեշտություն ունենք։ Այսօր Արցախում ապրող մարդկանց համար, մեր հայրենակիցների համար որոշակյություն մտցնելու, հստակություն մտցնելու անհրաժեշտություն կա։ Եվ այս պարագայում շատ կարևոր եմ համարում, որպեսզի Արցախում ապրող մեր հայրենակիցները շատ հստակ իմանան, որ ցանկացած պարագայում մենք նրանց կողքին ենք։ Ադրբեջանի իշխանությունները պետք է գիտակցեն,
որ այս պատերազմի արդյունքները Հայաստանի եւ Արցախի համար դատավճիռ չեն։ Միջազգային հանրությունը եւ միջազգային հանրության մեր գործընկերները պետք է իմանան, որ Հայաստանը ոչ միայն իր քաղաքական կամ արտաքին քաղաքական օրակարգում շարունակելու է պահել Արցախի հարցը, այլ այդ ուղղությամբ առարկայական եւ կրկնեմ ինստիտուցիոնալ բնույթի աշխատանքները իրականացնելու։ Գիտեք, այստեղ նաեւ բանակցային գործընթացի հետ կապված մի փոքր հայտարարություններ հնչեցին, կապված թե մենք ինչ իրավիճակ ունեինք, օրինակ 2018 թվականի ժամանակատվացում, ինչքանով էին այդ ժամանակ հնչող հայտարարությունները արտացոլում բանակցային գործընթացում ընթացող պրոցեսները կամ դրանում շոշափվող, շրջանառվող փաստաթղթերը։ Համեմատական քաղաքագիտության տեսանկյունից նույնիսկ համեմատելի հիմքեր չկան այն գործընթացների, որոնք տեղ են ունենում պայմանական 8-18 թվականներին և այն, ինչ տեղ էր ունենում, օրինակ 2018-21 թվականի ժամանակահատվածում։ Այն գործընթացը, այն կոնսենսուսային կամ փոխզիջումային լուծումները, որոնք շրջանառվում էին պայմանական ասած, օրինակ Ղազանյան փաստաթղթով եւ այլն, այդ ժամանակահատվածի հայտարարությունը զբաղում էին այդ փաստաթղթից։ Չկար գործընթաց, ի տարբերություն վերջին ժամանակահատվածում Հայաստանում ընթացող գործընթացներից, որոնք հրապարակային չէին։ Ես ինչ եմ ասում, որ համեմատելի հիմքեր չկա նույնիսկ այդ երկու ժամանակահատվածները վերլուծության ենթարկելու կամ դիտարկելու, որովհետև այն տարածքները, որոնք կարգավիճակի ուժեղ ընդգծմամբ կամ ինքնորոշման իրավունքի իրացման շրջանակներում շրջանառվում էին, ներկայումս նոյեմբերից 9-ից հետո եւ դրան հաջորդած ժամանակահատվածում մենք ունենք երկու անգամ ավելի շատ գործված եւ հանձնված տարածքներ, քան որևէ փուլում քննարկման ենթարկվել է որևէ փաստաթղթով։ Իդեպ այստեղ նաեւ նշվեց, թե գիտեք, Պեչի անհրաժեշտություն չկա ասելու, որ տարածքներ են հանձնվել, որտեղ մեր զինուժը միջև է շկրվել, պայքարել է եւ փորձել է անել առավելագույնը։ Այս տեսանկյունից կա հղումներ, որոնք ես անում եմ, օրինակ դրա համար օգտագործում եմ տերմինաբանությունը։ Երբ որ ես խոսում եմ օրինակ ջրականի կամ վարանդայի մասին, դա լրիվ այլ ուղղություն է, երբ որ ես խոսում եմ նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախատեսված հանձնվող տարածքների մասին, դա լրիվ այլ փաստաթուղթ է։ Երբ որ ես խոսում եմ դեկտեմբերին հանձնված օրինակ Հադուտի շրջանի երկու գյուղերի մասին, կամ խոսում եմ Կովսականի կամ Սանասարյան հատվածների մասին, որոնք նոյեմբերին ի փաստաթղթով պետք է մնային հայկական վերահսկողության ներքո, սակայն հանձնվեցին, փոխանցվեցին, ինչ տերմինաբանություն ուզում եք օգտագործել։ Փաստացի շուրջ 10 շրջան մենք այս պատերազմի արդյունքում եւ դրանից հետո հանձնել ենք Ադրբեջանին։ Այս թեմայի վրա, այսինքն ելույթի երկրորդ հատվածի վրա այդքան ուշադրություն չեն դարձրել, ուղղակի փորձեցի նաեւ որոշակի ձևով արձագանքել, եթե վերադառնանք կրկին Արցախի հարցով մշտական հանձնաժողովի ստեղծմանը, ապա կրկնում եմ, որ իմ կարծիքով առհասարակ այստեղ մենք ոչ թե պետք է ունենայինք այդ նախագծի ընդունման մեծամասնություն ապահովելու անհրաժեշտություն, այլ ես կարծում եմ, որ անկախ քննարկումների արդյունքից մենք պետք է ունենայինք այս հարցով միաձայն որոշում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լենան։